Ապօրինի շինարարության դեմ պայքարը քաղաքապետարանին հասցրել է Նաիրի Զարյան փողոց։ Կասեցվել են եռահարկ բազմաբնակարան շենքին կից համայնքին պատկանող հատվածում ապօրինի կառուցված պատնեշները։ Քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության մասնագետը նշում է, ընկերության օրինական հատկացվել է տարածք միայն շենքի կառուցման համար, իսկ համայնքին պատկանող տարածքն օգտագործելու որևէ իրավունք կառուցապատողը չի ունեցել։ Որը որ առանձնացվել է կոնկրետ այս հատվածը, այսինքն բաժանել է համայնքի սեփականության հանդիսացող հողը, բաժանել է ընդամենը 1, 2, 3, 4 մասի։ Միքայել Ղիմոյանի խոսքով բացատրական աշխատանքներից հետո կառուցապատողն ինքնուրույն քանդել է իր իսկ կառուցածը, նախընտրել է չբարդացնել իրավիճակը։ Բացատրական աշխատանքների ընթացքում իրավախախտողը ընդունել է մեղքը, արձանագրությունը կազմվել եւ ստորագրվել է իր կողմից, խնդիր չի առաջացել։ Մոտ 2 մետր բարձրությամբ ապօրինի կառուցված պատերի հետքեր այլևս չկան։ Կառուցապատողը 400 000 դրամ տուգանվել է օրենքը շրջանցելու համար։ Իսկ անցյալ ամիս Գյուրջան փողոցում ապօրինի շինարարության կասեցման հետևանքներն այսօր դեռ չեն վերացել։ Ժամանակին քաղաքապետարանը որոշել էր կասեցնել շինարարությունը հիմք ընդունելով սեյսմիկ անվտանգության պահանջները։ Ավելի քան 3 շաբաթ է, ոչ քաղաքապետարանը, ոչ էլ կառուցապատողը չեն նախաձեռնել շինարարական աղբը հեռացնելու որևէ քայլ։ Այն կարծիքին է, որ քաղաքապետը ինքը անձամբ պետք է մաքրի։ Դա հաճ երևույթ է, զիբլանոց է, վաղը միս օր է, ոչ թե այս քարերն է լինելու, այլ զիբիլ են բերելու թափեն, աղբ են բերելու թափեն սրա վրա։ Նա էլ է սիրուն չի, բայց կա, դե ինչ անենք։ Քաղաքապետարանի խոշորացույցի տակ այս պահին ևս 3 ապօրինի շինարարություն կա, դրանցից 2-ը Ավանում։ Լիլի Դանելյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։